Նկարում եմ, բայց ի՞նչն է, սաղմութ է։ Շրջանային որ մասն է գնում։ Բժշկականի մոտով խանջանում ուղացան։ Հա, եղավ, շնորհակալություն։ Բժշկականի մոտով խանջանում։ Մեզ հարմար է։ Տոմսի ինչ արժի, նոր։ Ումսը մինչև 7 տարեկան ձրի է, 7-ից հետո 100 դրամ։ Մինչև 7 տարեկան ձրի է։ Ուհ։ Դու ի՞նչ ձրի ես գնում Դպրոց գալու։ Չէ, ես 11 տարեկան եմ արդեն։ Բայց գիտեի վեցս։ Ես 100 դրամ։ 100 դրամ ես, հա։ Իս մարշուկին ինչ արժի։ Նույնն է։ Նույնն է։ Ինտերքիդը։ Ես ստացեք, հա, 2 հատ։ Ինչ է նոր։ Ահա։ Ես ինչ ուժեղ ձունա գալի։ Ուժեղ ձունա գալի։ Ահա, իջան Աբովյանի վրա։ Այնտեղ Զոնտիկը բարձր պա, ինչ։ Բարձր։ Իսահակյան փողոցն է։ Ուստեղ էլ հայ ժողովրդը ձնի հետ պայքարի մեջ։ Դեգնացինք։ Բայց այս պաձեմնի պիրիխոտում կարող ալնի, արի մտնենք։ Այսենց բարձանանք դեպի Կորյուն։ Դու բացքի սանսիս չեն կարնում։ Ինչա։ Բախի սանսիս չեն կարնում։ Լույսերը։ Լույսերը։ Հա։ Հելը միացնե նայենք էլի ինուս, սասում թանգը ամեն ինչը։ Եթե ես տեղ չլինի նոր գիշնենք սաս։ Հեղավ ազիս։ Այն չվերանորոգած աղքատ պերեխոտը գնանք։ Ընդեղ էլ բժշկականն է, բայց բան չի երևում։ Ստեղել հայ ժողովուրդը։ Գնացինք ինքին։ Բաժին։ Կարող է իմանա ստեղ Տոնածարի խաղալիքի բաժին կա։ Որդ է։ Արի ինսկին։ Ես այս տղան չուց է տոլի ինս, որը։ Շատ շնորհակալություն ձեզ։ Մեզ լույսերա պետք էլի, այսենց են կախովի որ կա էս, ախանութները որ կախացա։ Ցանց, ավելի լավ, ցանցը։ Հենց ցանցը չեք ես պետք։ Կպավ էլի գործը տինեսը։ Իսկ ինչ արժի? 4000 դրամ։ Կարմիր, կապույտ, սպիտակ, հա? Սպիտակ ես ուզում։ Ասում եք միացնեմ նայեք դու։ Ահա, բախի կարմիր չէ՞ որ։ Սպիտակը սիրում եմ ուտել։ Եղ ինչ կա։ Հա, լավ է։ Այսինքն Աջան, ռեժիմները կնոպկով կարգավորում եք։ Էդ ինչ, հա, ռեժիմ։ Մի հատ որ խնդրենք այն մյուս գույներն է չեք ցույց տա, կողնորոշվենք։ Ինեսան կողնորոշվի։ Դե լավ, սպիտակը դուր։ Չէ, կապույտ ինչ որ մի ձև տախուր էր։ Սպիտակ։ Հա, այ այ Բաս ձեղ չչարիք։ Ներեմորը։ Չկա։ Ցեկապ նախանից ասել եմ ձեզ չեմ։ Ուրիշ էլ ինչ ոփ եք, ասեք։ Ձեղ չեմ։ Միջանաստան, ինչ ոփ եք, նայեք։ Բացի սրանից։ Չէ, ասեք մեջն անեք։ Հա։ Գնացինք։ Եղավ, գալիք տարի շնորհավոր։ Նմանապես ձեզ։ Տեսնեմ։ Չէ, ինձ գործը արինքն էր։
Միրոպ էս որտեղ ենք։ Չէ, մեզ մեզ ուրա պետք։ Հա, մենք հենց ստեղ է պետք։ Նստենք ավտոբուս գնանք։ Լսի, արի տաքսիով գնանք էլի, հա։ Էդի մի 3000-ից էր գնում։ Բա որտեղից էր գնում։ Ա, լավ։ Ինչ, ա։ Արի։ Լավ, մի հատ է կոժուր ջոգի, հա։ Հարցրու 5-ի։ Հա։ 5-ի հարցրու։ 5-ի ինչ կոժուք ունեք։ Հա։ Սեթի վրա բացին, հա։ Բայց դու ունես կոժուք, չէ։ Էդ մենակն է։ Բա քանի հատ պետք է լինի։ Մի քանի։ Չնայած տունն ես մեկը օգտագործում ես, լավ է։ Չտանում եմ։ Այս խեշտուն արդեն 2000 դրամի տանջինք։ Էլ զես չանես ոչ մի։ Դեթես իրանին չարցնում ես, ասում 1500։ Սրան կողքերն է, էլի փակ, չվնասվի։ Լավ է, բամպեր։ Որ գույնն ես ուզում։ Ու ինեսա հետ նստեցինք տաքսի, եկանք տուն։ Մոնտաժը արեցի ու տեսա, որ հրաժեշտ չեմ տվել։ Տասերկուսանց կեսա։ Դե տաքսիստին էլ նայեք, շատ վառ անձնավորություն էր ու ինձ թվում է շատ ազնիվ մարդ էր։ Լավ մնաք, ստեսցին ձեզ։ Հա, այնտեղ մի քանի տեղ հանել եմ, կոնկրետ անուններ էր տալի ինքը, այդ մասերը հանեցի։